Gaza շրջանում։ Հա, ուղակի ինքներս ընտրում ենք, դա ցած չկոչենք Airbnb-ները։ Շատ զարմացա, որ մենակ դժգոհություն լսեցի, ճիշտ ասած մենք շատ քիչ ենք ընտրում ենք MPC ընտանիքներ, որ գոնե հա արժեքի առումով տեղեր կան, համամիտ եմ ձեզ հետ, որ իսկապես կան վայրեր, որ ուրճացված են համայնքներ, բայց որ այդպես այդպես ընդհանրական բոլորը դժգոհ են, անկողիններ եւ այլն, դրա համար ընտրում ենք մեր այդ երթուղին այնպես ենք կառուցում, դրա որովհետեւ կարողանանք հենց այդ ընտանիքներին վերցնել, բայց որոնք ցանցի մեջ չեն։ Ու կարող եմ ասել մեծ գոհունակությամբ, որ բոլոր մարզերում ունենք այդ ընտանիքները, ու մեզ աշխատում են բավականին հավատարիմ երկրատեր, ու ոչ մի խնդիր չի եղել եւ սանհանգույցից եւ այլն։ Ուղղակի մեր թիրախ տուրիստներին համապատասխան ենք ընտրում ընտանիքներին, որովհետեւ մենակ արժեքը չի, որ նրանք գալիս են ընտանիք։ Եվրոպական տուրիստի մի կատեգորիա կա, որ գալիս է մարդու հետ հանդիպելու այդ կոնտակտի համար։ Դա համար ընտանիքի այդ ֆակտորն էլ ենք մենք։ Ու ասեմ ձեզ, շատ երջանիկ են մնում։ Դրա համար մի քիչ ինձ համար ձեր այդ մտահոգությունները համատեղելի չէ։ Ին տուրիստներին։ Ես շատ եմ ուզում։ Մենք այդ երեք երկրներում էլ